տակ սավանով եմ փաթաթած եղել։ Ու ասել եմ, հերոսի մարմին ասած չարժե որ։ Եթե Դավիթս ողջ կար, ես շատ կզարմանայի։ Երկու երազանք եմ ունեցել, ոչ մեկը չի կատարվել։ Բարեկամներից մեկը ասեց, բայց չես ուզում Շուշին ազատագրված տեսնել։ Ղարաբաղը ազատագրված տեսնել, այդ մի նախադասություն ինձ ուշքի ա բերել։ Լիդա, ամեն անգամ սրտի թրթիրով ու մեծ հպարտությամբ ենք լսում ձեր խոսքը։ Հիմա էլ կրկնակի հպարտ եմ, անձամբ եմ զրուցելու հերոսածին մոր հետ։ Հերոս ծնվում են, թե դառնում։ Երևի ծնվում են։ Իմ կարծիքով ծնվում են, որովհետև իմ ազգի մեջ շատ ընտրյալներ են ծնվել։ Երևի ծնվում իմ կարծիքով։ Ամեն անգամ, երբ լսում եք Արցախի հերոս Դավիթ Արուշանյանի մայր Լիդան, ինչ եք զգում։ Ցավ, հպարտություն, գուցե ափսոսանք։ Բոլորը միասին։ Եվ ցավ, եւ հպարտություն, եւ ափսոսանք։ Եվ ոչ միայն իր որդուս համար, բոլորի համար ափսոսում են, բոլորի համար տառապում են։ Մոնթեի ծննդյան օրն է ծնվել, Դավիթը եւ միշտ հպարտանում էր այդ փաստով։ Ինչ եք կարծում, նախախնամություն էր։ Կարծում եմ, այո, որովհետեւ ինքը բժիշկների հաշվարկով պիտի 24-ին ծնվեր։ Բժիշկների 25-ին ծնվեց։ Հայրենիքի անվախ պաշտպան, կատարյալ մարտիկ, պայքարող տեսակ, ամուր կամք։ Դավիթին այս բառերով են, խոսքերով են սովորաբար ներկայացնում նրան ճանաչողները։ Որտեղից նրա մոտ այսքանը, Տիկին Լիդա։ Երևի ընտանիքը եւ դպրոցը։ Մի առիթով ինձ մի հարևան ունենք, մի օր ասեց Դավիթս իմ տղան էլ ասեց Ղարաբաղցի, բայց խելոք չի։ Դավիթը ոնց է այդքան խելոք, ասում է Ղարաբաղցի, համ խելացի են, համ խելոք։ Ինչ ես արել, որ խելոք հա։ Ասացի ոչ մի բան չեմ արել, ինչ ես ասել եմ, ես արել եմ, ինքը երևի կրկնում է։ Ես իրեն չեմ ասել, ես մի բանը կարելի է, ես մի բանը չի կարելի։ Իրա դասերը ժամանակին, իրա խաղը ժամանակին։ Մենակ եք մեծացել, ընտանիքի ամբողջ հոգսը ձեզ վրա էր, Տիկին Լիդա։ Մայրս փախստական էր Շահումյանը, մենք շահումյանցիներ ենք։ Իմ հետ ապրել։ Ես էլ եմ Դավիթի հետ, այդ ժամանակ Շահումյանում եմ եղել։ Ուրիշները գնում էին, Շահումյանից գալիս էին, ես 91 թվականի երեխուս վերցրի գնացի։ Չէի կարողանում կապ հաստատել, չգիտեի իրավիճակը ոնցն է։ Ու գնացի մնացի բլոկադայի մեջ։ Հետո որ վերադարձանք, մայրս մնաց, որպես երեխային նայի, ես էլ աշխատեմ, որ ապրենք։ Միակ զավակին ռազմական ինստիտուտ եք ուղարկել, ապա Արցախ հայրենի հողը պաշտպանելու, դա նրա ընտրությունն էր։ Այո, իր ընտրությունն էր, սկզբում ուզում էր պատմական բաժինը տա, ասել մի օր էլ եկա, ասեց մամ, ռազմական ինստիտուտ եմ ուզում։ Որ ասեց ես մի քիչ վախեցա, այն ժամանակ խաղաղ տարիներ էին, ճիշտն ասած, համ վախեցա, համ էլ ասեց Դավիթ, լավ ես մտածել, ասեց հա մամ, գնում եմ։ Իսկ ինչու մի անգամից փոխեց այդ որոշումը, ռազմագիտության
ուսուցիչը ինչ որ ձևով ազդեցություն Երևի ունեցավ, թե ինչպես։ ռազմագիտության ուսուցիչի իրավանդ ուներ։ Միշտ հետագայում իր ուսուցիչները միշտ պատմում էին, դասղեկներ Միկել Վարդանյանն էլ ասում էր, որ ռազմագիտության դասատուի Սարգսյանի այդ խորհրդով ինքը բան արեց, որ Ռազմականից։ դու պատրաստի զինվորական ես, հայրենիքը քո կարիքը ունի։ Դուք չեք փորձում հետ պահել նրան այդ ուղուց։ Հետագայում, երբ որ ես գնացի ինստիտուտ, ոչինչ որ շարունակում եմ, ինստիտուտ ծնողների հավաք է, ծնողների ժողով, մի հատ զինվորական մոտեցավ իրանց կամբատներ, ասեց այդ տիկին, այս երեխային ինչի եք տվել, ինքը քաղաքացիական ցանկացած գոհում գերազանց կսովորեր, ինչի եք տվել ռազմական ինստիտուտ, դե իրա ցանկություննա մեկ էլ հետ դարավ ինքը իրան ուղղեց, ասեց լավ, հայոց բանակին գրագետ զինվորական էլա պետք։ Ընտանիքի միակ զավակին սովորաբար Ղարաբաղցին կասեր հապրին մեջին են պահում։ Ես հապրի մեջ պահեցի, բայց վերջում երևի ճակատագիր էր, թե հայրենիքի սերն էր։ Հրամարտական ընկերները ասում են, եթե անգամ նա ողջ մնար Արեգասարում, միևնույնն է, պատերազմից ողջ չէր վերադառնա։ Մայրական սիրտը նույնպես զգում էր դա։ Ես էլ եմ դա զգացել։ Ես էլի եմ ասել եմ, եթե նա պատերազմից ողջ վերադառնար, Աստված տար, ողջ վերադառնար, ես շատ կզարմանայի, որովհետև ինքը են կանգնող, են թաքնվող, են գլուխ պահող տեսակը չէր։ Ես չեմ ասում ինչ որ մեկը թաքնվել է եւ այլը, չէ, ուղղակի ինքը մի ուրիշ բան էր, հետո իմ սիրտը լավ բան չէր գուշակում։ Ինքը ուրիշ ձևի մարդ էր, ես մինչև հիմա իմ երեխու նման իմ տղայի ես երեխա եմ միշտ ասում։ Իմ տղայի նման մարդու բնավորությունը իր ուրիշ բնավորություն ուներ, որը անասելի բնավորություն, ազնվագույն, ինքը խաբել բառը չգիտեր, դա ինչ բան է, սուտ խոսել, կեղծել, իրա մոտ չի եղել տես բան, ընդհանրապես մեր ընտանիքում չի եղել, մայրով որդի։ Սեպտեմբերի 27-ը հիշում եք։ Այո։ Ինչպես ճանապարհեցիք նրան։ Մենք հլապարկած էինք, ես Սեպտեմբերի 27։ Սեպտեմբերի 27-ին։ Ինքն էլ բաղնիքում էր, չէր լսում։ Իմիջալուց ես ինչ գնացել եմ Ղարաբաղ, այդ դմդմփոցներից, այդ աղմուկից միշտ վախեցել եմ։ Միշտ վախեցել եմ, ասում էր մամ, մի վախես, ստեղ սալյուտ շատ են սիրում։ Այդ օրը մի քիչ սենց տապարեցի, մնացին, լսեցի, սիրտս բան արեց, կինը խոհանոցում էր, չէր լսում, ինքն է բաղնիքում էր, դուրը խփեցի, ասեցի, դար ջան, այս ինչ աղմուկ է, մի հատ բան արա էլ լսի, բաղնիքում էր, լողանում էր, դուրը բացեց, սենց նայեց, կիսամերկ, ասեց ման, պատերազմա թուրքերն է, դուրս եկավ, թրջված, առանց սրտվել, բրաս, կորանամ ես եմ մի կողմից, ասեմ Դավիթ շուտ գնա, որովհետև իրանց զինվորական մեքենա ունեին նարնջագույն, բարգույն ունի, բան նշանառության տակ կառնեն, շուտ գնա, որ հասնես, գոնե նորմալ հրաժեշտ չտվեցի, են փոքրին հայկին, վերցրիմ ինքը ասեց մտեք պատվալ, փոքրին վերցրիմ մտա պատվալ, ինքն էլ գնաց, առանց նորմալ հրաժեշտ տալու, են գնալներ, որ գնաց դրանից հետո չեմ տեսել, բոլորս կարծում էինք, թե քարորյան է։ Մեկ ասում էին գանք Երևան, մեկ էլ ասում ենք 4 օրվա համար գնանք, ինչ անենք։
Ես չէի գալիս, կինը ասեց, Լուսինեն ասեց գնանք Երևան, սա երևի երկարի, գոնե երեխեքին փրկենք, ասեմ բա Դավիթից մի բան չիմանամ նոր գնանք, ասեց Դավիթից խաբար չկա, գոնե երեխաներին տանենք, Երևանից կապ կհաստատենք, ովքեր պատվալներում են, ովքեր թաքնված են, դուրս գան որ գնանք։ Հարսից դուրս եկավ մի հատ արտաշատցի տղա էր, Աննա Գևորգ, շատ ընտիր մարդ էր, եկավ բա մայրիկ եկեք գնանք։ Զորով նստել եմ, եկել, նույնիսկ ենքան վստահ եմ եղել, որ պատերազմը շուտ ապրծնելու, ձերքիս պայուսակը փաստաթղթերով չեն վերցրել։ Ենքան անջատված եմ, խոսում ա հեռուստացույցը միացրել եմ, խոսում ա լսում եմ Դավիթ Հարուշանյան, բայց չգիտեմ էդ ինչա։ Մեկ էլ մեր հարևանը բազելով մտա բա Լիդա ջան Դավիթից են խոսում լսի։ Լսեցի են հայտնի Արծրուն Հովհաննիսյանի ձայնը, որ ասում էր մայոր Դավիթ Հարուշանյանը, լսած կլինեք, որ քանի տան կա փոխել եւ այլը, ասեց սյուրեմ երեխես չկա։ Նույն մոմենտին սիրտս ընկավ ոտքերս, մտածեցի այս երեխես չկա։ Լուսացելա, սկսել եմ փնտրելը։ Բոլոր տեղերը գնացել եմ, զորամաս զանգել եմ, ընկերներին զանգել եմ, Կարմիր խաչ գնացել եմ, չգիտեմ որտեղ տեղատվական կենտրոն կար։ 7 ամիս բոլոր փնտրում եք։ 7 ամիս, որից 3 ամիսը հիվանդ պարկած եմ եղել, ոչ թե հիվանդ, այլ մեռած պարկած եմ եղել, մորգեր, էլ որտեղ ասեք մտել ենք, էլ արդեն վախը, սարսափը, չգիտեմ էդ ինչը բոլորը թռել է, ընկերներով, իր անձնակազմի տղաներով, որից մեկը երկկողմանից նողազուրկ էր, հոր եղբոր հետ ենք եղել։ Ման եկանք տեսանք չկա, ասեցի գնա։ Ստեփանակերտից շտապ օգնություն եկել ա Շուշիի մոտերքից տարել, ինքան վատ եմ եղել, ուշքի եմ եկել, սենյակ վարձեցի ու գնացի Զորամասում բոլորը պատմեցին ոնց ա եղել, ինչ ա եղել, թշնամին շատ առաջ խաղացում ա եղել, եղնիկներից օգնության են կանչել, ինքը իր BMP-ով չխոցվել ա, իր առաջ BMP-ն խոցվել ա։ Վիրավոր նստել է հաջորդ։ Ես միշտ ասում էի Դավիթ ինչ ա կոչում BMP, ասում էր ՀՄՄ, տեղափոխվել ա երկրորդ ՀՄՄ-ն, էդ է զինամթերքն ա վերջացել, տեղափոխվել ա երրորդի զինամթերքն էլ ա վերջացել, զինամթերքը վերջացել ա, խոյահարել ա թշնամու տանկին, ուզողվել են 3 անձնակազմով, ինձ անձամբ հանդիպել ա Կարեն Ջլավյանը, ես զանգեցի, անձնակազմի հետ խոսացել եմ իրենց հրամանատարի, ընկերների, պատմեցին ոնց ա եղել, հեռախոսի համարը տվեցին Կարեն Ջլավյանի Քյոխանունով։ Զանգեցի, ասեց, որտեղ ես, ասեցի, հյուրանոցում եմ, կենտրոնում հյուրանոց կար, հյուրանոցում էի, ասեց, ես գալիս եմ, կգամ կխոսանք, եկավ պատմեց ամեն ինչը ոնց ա եղել ու ասեց դու գնա, մենք արդեն գտել ենք կուղարկենք։ Ես եկել եմ Երևան, 2 օրից հետո տղաների դիակները ուղարկել են 3-ներ, էդ էլ մի քանի անգամ նշել է ասեմ, իրենք պատմեցին, որ ի նշան հարգանքի սպիտակ սավանով եմ պատատած եղել ու ասել են
Հերոսի մարմին ասա չարժե որ ուրիշ ձևից ես անցնենք։ Սպիտակ սավանով փաթաթած եղը, դերի գիթի մարմինը տարեք հողին հանցնենք։ Մայիսի 14-ին ենք հողին հանձնել, բոլորը եկել են, Արայք Հարությունյանն էլ ա եղել, իրանց հրամանատարներն են եղել, շատ զինվորականներ են եղել, են ժամանակ գլուխ շաղված եղել, չեմ էլ իմացել, ովքեր կան, բայց գիտեմ, որ հրամանատարները բոլորը եկել են, բոլորը շնորհակալ եմ, որ հարգել եկել են, դրանից հետո ես նորից հիվանդացա, հետո խելքս գլուխս եկավ, արդեն սկսեցի երեխաների համար մտածել, փաստաթղթերի ձևակերպում, գիտեք քաշքշուկ, ամեն տեղ կարողանում, որ բնակարան բարձենք, բայ աման Ղարաբաղցի այն էլ հլա 4 երեխա ունի, էդ էր մեր պատասխանը, ոնց որ 4 երեխա ունենալն ու Ղարաբաղցի լինելը, թերություն ա էլի։ Իսկ Դավիթի զավակների մեջ Դավիթին փնտրում եք, գտնում եք։ Նմանություններ բոլորը ունեն համարյա բոլորը, բայց ես միշտ ասում են շուտ ժամանակին, այն մեծ տղան Ալեքսը շատ էր սիրում զինվորական շորը, գնում էր հագնվում ու գալիս ասում բաբո սիրունեմ, ասում սիրուն ես, բայց պապա այդ չես հասնի, զարմանում էր, ասում էր ոնց թե բաբո, չեն վիրավորում էր, նմանություններ կան, բայց շատ նենց որ ասեմ, շատ նման են, շատ նման չեն, բայց նմանություն կա, մեծի և փոքրի, միշտ մեկը նման չի շատ։ Դավիթը հայրենիքի և ձեր միջև ընտրեց հայրենիքը։ 4 զավակների և հայրենիքի միջև կրկին ընտրեց հայրենիքը, նեղացած չեք։ Նեղացած չեմ, ուղղակի ես գիտեի, որ տենց էլ կլինի։ Նորից ասեմ, ես եթե Դավիթս ողջ կար, ես շատ կզարմանայի։ Ուղղակի երեխաներին եմ խղճում։ Երեխաներին եմ խղճում ու ինչքան ուժ ունեմ, ինչքան եռանդ ունեմ, ամեն ինչով, թե ֆինանսապես, թե ֆիզիկապես, թե ինչով, ինչ կարողանում եմ իմ թոշակի հաշվով, երեխաներին ուզում եմ օգնածում եմ, խղճ չզգամ հետագայում։ Տիկին Լիդա, Դավիթը Երևանում է ծնվել, երբ բացահայտեց Արցախը։ Դավիթը Երևանում ծնվել է 91 թվականին ասեցի, վերցրի գնաց Շահումյան, մերոնց տեսնելու, ընդեղից ոտքով մեր են ամենալավ ժամանակը, որ մենք կարող էինք միջև Բաքու գնայինք իրենց ասելով, մեզ տեղահանեցին 92 թվականի հունիսի 13-ին Դավիթս գրկից։ Եկել ենք մենք Գյուլստանում, ասեցին ստեղ մնացեք, լուսանա նոր ծրվենք գնանք մեր տները։ Էլ լուսացավ արդեն թշնամին գրավեց, ընդ որում ոչ թե թշնամին, այլ Կիրովաբադի 4-րդ բանակը գրավեց մեր գյուղը 24 տանկով։ Շատ զոհեր ունեցանք մենք, մեր նշանավոր ֆիդայինները։ Տանը հաճախ էիք խոսում Արցախի մասին։ Բոլորը, երգերից բռնցրած, կինոներից, ամեն ինչից, հիշողությունները։ Մորս այա էր ասում, այա դե պատմի։ Այան է պատմում էր փոքրուց մինչև վերջը։ Նույնիսկ ժամացույցը միշտ հիշում էր, ասում էր մամ, այան այն ժամացույցը սովորացրել։ Նժդեհի բոլոր բառերը ամեն տեղ օգտագործում էր, տեղի, անտեղի, որ մի բան էր լինում, դաժեն լավ բառերը, բադ բառերը, ոչ թե բադ բառերը, բացական, հայտականքի մասի միշտ ասում էր,
Շատ ենք խոսացել, երևի իմ մեղքն էր։ Երկրորդ անգամ եք բռնի տեղահանվել, առաջին տեղահանումից հետո վերադարձել եք Երևան, որտեղ ծնվել է Դավիթը։ Հետագայում երբ վերադարձավ Դավիթի որոշման վերադարձակ Արցախ, թե ձեր։ Որ եկավ զինվորական ծառայության, ես աշխատում էի, ինքն էլ ընդեղ էր, մենակ էր։ Ես Դավիթին դժվարությամբ եմ պահել, բայց լավ եմ պահել։ Ինքը մենակ էր, մենակությանը սովոր չէր, միշտ ասում էր մամ, արի էլի քո հայրենիքն այնքան լավ տեղ է, մի անգամ գնացել էր եղնիկներ, ընդեղից զանգել ասում մամ, էս ինչ հրաշալի տեղ է, ինչի ես թողել գնացել Երևան։ Ու միշտ ասում էր արի, ասում էր գամ ինչ անեմ։ Ասում էր արի երեխեքին օգնի, մի երեխա ուներ։ Ասեցի մի երեխան ինչա որ գամ, երկրորդ ծնվեց այս երկու երեխան ինչա որ գամ օգնեմ, դուք պահում եք, երրորդ ծնվեց, երրորդին էլ չգնացի, աշխատում էի ճիշտն ասած, ասում էի ֆինանսապես օգնեմ, տան վարձի է տալիս, մի օր ասեց մամ Յանիկ, ինչքան պիտի ունենանք որ գաս, ասեցի գոնե մի 4-5, օրերից մի օր էլ ասեց մամ աչքիս արդեն Երևան ես գալու, ու սեպտեմբեր Ստեփանակերտ ես գալու, գիտեի որ 4-րդ պիտի ծնվի, սեպտեմբերին գնացել ենք, սեպտեմբերի 19-ը ծնվել է Հայկս, զինվորականները նույնիսկ միշտ հիշում են, ասեց, այդ օրը ինքը հերթապահ էր, ասեց, փոքր երեխուս ծնունդն է, բայց ծնունդ չեմ գնա, ես պիտի մնամ ձեր հետ։ Շատ զինվորականների եմ հանդիպել իր ընկերների, պատմել են նրա սխրակների մասին։ Այն ամենափոքր բաներն էլ պատմում են, ամեն անգամ որ գնայում էին կրակային վարությունների գալիս, գնում էին, որ ուշացած գալիս էին, ասում էին դա ինչի ուշացած, ասում էր մամ գնալցել էին կրակային վարությունների, ու միշտ ասում էր տխուր ասում էր մամ, կուտակումներ է սահմանին, կուտակումներ է, ասում էր Դավ ջան, ինչ չես ասում, ասում էր մամում ասեմ, բոլորը գիտեն, բոլորը տեսնում էին։ Ծանր է որդու կորուստը, բայց գոնե մի փոքր մխիթարություն կար, որ որդու պահած հայրենիքի մի հատվածը կա։ Հիմա ինչպես ապրել առանց Արցախի։ Ես որ գնաց Ստեփանակերտ, որ պիտի Շուշիեն բենզակալոնկայի մոտից թեքվեինք։ Ես վատացել եմ շտապ օգնությունն է եկել։ Ստեփանակերտից ինքան վատ եմ եղել, շտապ օգնության մեքենան է եկել ինձ տարը Ստեփանակերտ, որ մտածել եմ, որ Շուշի չպիտի մտնենք։ Ահա որ ա եղել։ Ասում էի, բայց սիրտս վատ էր, գիտեի, ես անտեր սիրտս գիտեի, որ հետ չի մեզ մնալու, որ գնացի տեսա Ստեփանակերտի եկա, ասեցի Ստեփանակերտից ինչ ա մնացել, ասում եմ 25%-ը, մեծերը փոքր էր, ասում եմ 25%-ը ինչքան ա, ասում եմ էլի եմ ասել, շատ եմ պատմել ես դեպքերը, ասում եմ խնձորի մի դիլիմը, ասում եմ ոնց թե, ես Ստեփանակերտը Ղարաբաղի այնքան լավ մասերը չկա, ասում չի, հադրութը չկա, Շուշին չկա, որ ա եղել իմ համար, ես հելի հիվանդացել, պարկել եմ, զինվորականներն է եկել օգնել, որ ես այդ փնտրտունքի մասնակցել եմ, իրազորամասի տղաները ապրեն բոլորը, իրանք են եկել օգնել են, տարել են, բերել են, նույնիսկ նախագահի մոտ եմ եղել Հարությունյանի, որ եղել իմ համար, շատ ցավալի է, ես Շահումյանի կորուստից այնքան չեմ ազդվել, ինչքան Արցախի, Շահումյանը ասում է վաղ թե ուշ փոքր ռայոն է, կազատագրենք, մենք մի քիչ ուշ հավաքենք, կազատագրենք, 100% վստահ, որ Շահումյանը մեկը վաղ թե ուշ մեզ է միանալու, բայց որ արդեն Արցախ կորցրեցինք,
Եթե նորից հնարավորություն լինի, կվերադառնայիք Արցախ։ Չոք։ Մեծ սիրում։ Ես երկու երազանք եմ ունեցել, ոչ մեկը չի կատարվել։ Մի անգամ ասեցի Դավիթ, երկու երազանք ունեմ, ու երկուսն էլ այնքան էլ դժվար չի, էլի, փող չի, ֆինանսապես չենք բանանի։ Ասեցի մամ, թեկուզ ֆինանսական լինի, ասեցի ուզում եմ երեխեքին Շուշի Ղազանչեցուց եկեղեցում օրհնենք։ Ես որ միշտ լինում էր կարդում էի ամենափրկիչ, հետո ասում էի ամենակարող, որովհետև ես ինչ աղոթել եմ կատարվել է։ Ես մենակ քանի գնում էի Ղազանչեցուց եկեղեցին, որ Շուշուի ենք ապրում, Պերճպրոշյանի փողոցում ենք ապրում, երկու քայլեր մեր ներքև, ամեն շաբաթ ասում էր մամ, մի հատ չգնանք եկեղեցի, ասում էի գնանք, ասում էի Աստված ջան, աշխարհից բան չեմ ուզում, մենակ հարցս հաջող ազատվի, ու փառք Աստծո հաջող ազատվում էր, ասեցի ուզում եմ պարգև Սրբազանի ձեռամ երեխեքին կնքենք Շուշիում, Ղազանչեցուց եկեղեցում, մեկ էլ Դեդու Բաբոյի տակ նկարվենք։ Դեդու Բաբոն էլ մեզանից մոտիկ։ Դե մենք Ադմիրալ Իսակովի փողոցում ենք ապրում, Կալցևոյում, ընդեղից ոտով էլ կարելի էր գնալ։ Էդ էլ չկատարվեց, մուրազս կիսատ մնաց։ Ուր կիսատ անկատար մնաց, էդ էլ չկատարվեց։ Բայց հավատում եք, որ մի օր վերադառնալու։ Այո, ես պիտի էդ երկու բանը կատարվի։ Չգիտեմ, չի կարող այսքան վատ լինել։ Լինում է մոմենտներ, որ դրանից առավել վատը չի լինում, արդեն դեպի լավն է գնում։ Ես պիտի տեսնեմ։ Ես սկզբից ուզել եմ մահանամ, ես 3 ամիս ուզել եմ անդադ մահանամ, օրեր եմ հաշվել, այսօրն էլ անցավ, այսօր էլ չմեռա, բազն էլ չեմ մեռնելու, այսքան չեմ մեռնում պրծնում, ինքան ինձ խորհուրդներ են տվել, ամենաշատը մի օր բարեկամներից մեկ ասեց, բայց չես ուզում Շուշին ազատագրված տեսնել, Ղարաբաղ ազատագրված տեսնել, այդ մի նախադասություն ինձ ուշքի ա բերել, այդ մի նախադասությունից ասի ուզում եմ, դրանից բացի ասեց չես ուզում Շուշին հանձնողին, հողին հանձնած տեսնես, ասեց էլ եմ ուզում, այդ երկու բանի համար ես ուշքի եմ եկել, Շուշին ազատագրված տեսնել և Շուշին հանձնողին հողին հանձնած տեսնել։